որ տան։ Մեզ ժամանակ պետք չի, մենք ուզում ենք, խնդիրը նրանում է, որ ուզում են տան մի քանի բրենդի։ Հիմա ժողովուրդը այսքան մարդ մնում է առանց գործ, հա, տեղավորում են, վարկերի տակ են, աշխատող կա, մեկը կարող է գնա մի ուրիշ տեղ գործ արի, բայց մարդիկ փողեր են դրել։ Հիմա հարցը նրանում է, որ գոնե բան անեն, սարքեն բուտիկներ, սիրուն, ակուրատի մի ամիս ժողովուրդը նստեն տունը, բայց տեղավորեն այս նույն ժողովրդին նույն տեղում, թող գինն էլ մի քիչ ավել լինի, վարձն էլ մի քիչ ավել, ցիվիլ, բայց այսքան ժամանակ, տարիներ շարունակ, 30 տարի մարդիկ կանգնել են ինչ վիճակում, էլ վերևից ջուր ա կաթացել, էլ ապրանք ա փչացել, ինչ պայմաններում աշխատել են, ցրտին, տաքին, առանց կոնդիցիոներ։ Հիմա գոնե սարքեն, ժողովրդին տեղավորեն։ Այսինքն մտավախություն ունեք, որ իրենց ասած վերանորոգումից հետո ձեզ այստեղ էլ մի քանի բրենդի, մեզ չեն տալու։ Քարչ։ Մի քանի հոգու են տալու։ Ջան, ես շարունակեմ։ Բարև ձեզ։ Անհատ ձեռներեց եմ, տաղավար ունեմ, աշխատում եմ շուրջ 24 տարի։ Տոնառը։ Տեսեք, մենք տնօրինությանը դիմել ենք, որ եթե բոլորս էլ համաձայն ենք, այստեղ կանգնած բոլորը համաձայն են, որ վերանորոգումը լինի, որևէ մեկը չի առարկել։ Բոլորիս համար շատ ավելի լավ, մաքուր, կոկիկ, գեղեցիկ հարդարումով կանգնած տաղավարներում աշխատենք։ Բոլորը այստեղ 25-ից 30 տարի արդեն աշխատում են։ Թողեք մի հատ խոսամ։ Հիմա տնօրինությունը մեզանից հարց է տվել, թե ինչ ենք պահանջում մենք, ինչ ենք ուզում։ Մենք ուզում ենք, որ կարգավորվի ներսի վիճակը, իրենց վերանորոգումը լինի և հետո այս մարդիկ բոլորը ամեն մեկը իր տարածքում տեղավորվի, աշխատի։ Այստեղ պետք չի որևէ բան քաղաքականացնել, որևէ բան ավելորդ թեմա սարքել, որովհետև բոլորն էլ միահամուռ աշխատել են տարիներ շարունակ, մեկը մյուսի նկատմամբ հարգանքով։ Ես չգիտեմ ձեզ ով ինչ է ասել, որ այստեղ եք, բայց ես ձեզ ասում եմ, այստեղ ավելորդ որևէ քայլ չկա։ Մարդիկ այսօր կանգնել են, ահա խնդրեմ, ես դիմում նամակը խնդրանքով գրել եմ, ես բերել եմ, որ բոլորի համար կարդամ, բոլորը հասկանան, սա իրենց պահանջն է, թե ոչ, ստորագրությունները կհավաքենք, կուղարկենք մեր տնօրինություն։ Տնօրինությունը ես միշտ եմ տեսնել դա, որ բոլոր հարցերում ընդառաջել են։ Հիմա այս հարցում էլ մեզ կընդառաջեն։ Այսքանը, ավել հարց ինչ որ ունեք, ասեք, ես կպատասխանեմ, խնդրեմ։ Արդեն 5 օր, 6 օր կա այդ խոսակցությունը։ Չէ, 5-6 օր խոսակցությունը կա, բոլորս էլ մտածել ենք, բոլորս էլ հասկացել ենք, վերանորոգումից հետո բնականաբար մի փոքր տեղի վարձը կավելանա, բայց բոլորը պատրաստ են այդ ավելացած մի փոքր տեղի վարձով իրենց տաղավարներում նորից կանգնեն, նորից աշխատեն։ Այլ տարբերակ, այլ խնդիր ես չեմ տեսնում այստեղ։ Տարի ժամանակ։